շատ բաներ այսօր իրականություն են դարձել, իմաստուն պատճառ։ Իրականություն են դարձել, թե կուզ որոշակի օրեն։ Ասում էին, որ Բալաջան, Եփրեմ Վերդին ասելի, որ իգա ժամանակ, որ կնգա ու տղամարդ չեն տարբերվի, մեկը կկրնեն, կնիկը մազերը կկդրին, կխաքնի տղամարդու շոր, տղամարդն էլ երկան մազեր կունենա, ուլաչակ կկապի։ Բալաջան, Եփրեմ Վերդին ասելի, որ կնիկ ու տղամարդ, մեծ ու փոքր, հարազատ ու բարեկամ, ամեն մի յորղանի տակ կմտնեն։ Բալաջան, գիկա աջուջ-պաջուջների, գաճաճների ժամանակը։ Բալաջան, մեր խայ ազգը հլը շատ կտանգի ու շատ ուրախանա, շատ կպակասի ու էլի կհավելանա։ Մենք չենք տեսնի, ամա մեր ազգը կմեծանա ու կդառնա սորվեցնող շատ ազգերին։ Այսպիսի շատ ու շատ կանխագուշ։